Նակալցուն։ Հարգելի գործընկերներ, ինչ որ երևի ինչ փոքր խնդիր կա, մենք նախկին գումարման ազգային ժողովում ենք եղել։ Ու երբ որ օրինակ մեր գործընկեր Սուրեն Գրիգորյանը այստեղից խոսում էր, ես ուզում եմ ասել, պարոն Աշոտյան, պարիկով եկել եք այստեղ, որ ինչ անենք կեղծամով։ Ոնց որ բառացի նույն ելույթները, նույն տոնայնությամբ, նույն այսպես ինքնասիրահարված մոտեցմամբ, հարգելիներս, եթե ձեր նախագծին դեմ ենք, դա չի նշանակում պետական շահին դեմ ենք։ Լավ, ժողովուրդն էլ եք դուք, պետությունն էլ եք դուք, պետական շահն էլ եք դուք, իշխանությունն էլ եք դուք, բա հետո Հյուսիսային Կորեա են կառուցում, տարական երկխոսելու մշակույթ սովորելու եք ի վերջո, թե վերջ։ Այս ամբիոնը, այս դահլիճը, այս շենքը գաղափարների բախման համար է։ Ոչ թե եթե ինչ-որ մեկը ձեր այդ համաձայն չի, ուրեմն պետական շահին դեմ է։ Պետական շահն էլ եք դուք որոշում, մենակ դուք միանձնյա, ըստեղ պիտի միասին քննարկենք ու որոշենք, որն է բխում պետական շահից։ Մեր բոլոր քայլերը, մեր բոլոր առաջարկները, մեր բոլոր ելույթները ուղղված են պետական շահին։ Ու հենց այսօր էլ մենք չենք ուզում, որ ժողովրդավարությունը հերթական հետքայլ անցնի, որովհետև դուք ձեր ամբարտավան կեսվածքով ու ելույթներով փորձելու եք ընդդիմությանը լրացնել, թե բա եթե մեր հետ համաձայն չեք, ուրեմն պետական շահին եք դեմ։ Դուք հլը հասկացեք պետական շահը, նոր հետո խոսեք պետական շահին։